Արեւմտեան Հայաստանի Pedagan Herustagayani Lureru Hertagan Togartumne. Pari or. Aysorvan mer lrahose. Janchnak Arevmtyan Hayastana. Chmshkadzak. Tekdemperi 19-ին պիտի վերսկսին դասերը Արցախի գրթական հաստատություններուն մեջ. Հայաստանի թեմ Բաքվի ճշնամանքը պետք է թատրեցվի. Կոնգրեսական. Արևմտյան Հայաստանի Շրնաք նահանգին մեջ ծարահատումներու թեմ պայքարը գշարունակվի. Միջոցներ ցերնարգել Արցախի ժողովրդին անվտանգությունն ապահովելու համար. Frank Pallone միացած է Բայդենին ուղված կոչին. Սասուն, կրոնական պարքեր. Հայկական նվագարաններ. Duduk. Արևմտյան Հայաստանի Չմշկաձակ քաղաքը գտնվի Խարփերտ քաղաքեն մոտ 50 կիլոմետր հյուսիս արևմուտք, Անդարաբադ վայրի մեջ, ծովի մագարտագեն 1300 մետր բարձրության վրա։ Վարչական առումով անցյալին գմտներ ծոփքի, իսկ նոր ժամանակներուն Խարփերտ նահանգի դերսիմ քավարին մեջ։ Մինչև 15-րդ դարը բավական մարդաշատ էր եւ բարեկարգ։ Սակայն 1474 թվականին մամլուկ թուրքերու կողմէ գրավվել է ետք, որուն ուղեկցած է բնակիչներու զանգվածային քերեվարումը, տարեր շարունակ այն վերածված էր փոքրիկ գյուղաքաղաքի։ Քաղաքի տնտեսության ճյուղերը կգազմեին արհեստագործությունը, արևդուրը եւ գյուղատնտեսությունը։ Հայերն ունեին երկու եկեղեցի, որոնց մեկը կգրեր Սուրբ Աստվածածին անունը, իսկ նորը կոչվեր Սուրբ Թորոս եւ կառուցված էր 1825 թվականին նախկին սրբավայրի տեղը։ Չմշկաձակի մեջ պահպանված էին զանազան հնություններ եւ պատմական հուշարձաններ, քաղաքը երբեմնի շրջափակող պաշտպանական բարիսպին մնացորդները, Փերթին հետքերը, հայկական ամրոցներու, եկեղեցիներու, մադուրներու եւ այլ շենքերու ավերակներ։ Չմշկաձակի հայ բնակչությունը սասունցիներու նման քաչ էր եւ երկար ժամանակ մղած է ինքնապաշտպանական հերոսական գրիվներ։ 1830-1850 թվականներուն անոր բնակչության թիվը կհասներ 8000 անձի, որոնց մե մոտ 6500-ը հայեր։ Քաղաքը գրեթե նույնքան բնակիչ ուներ նաև ցեղասպանության նախօրեին 1915 թվականի սկիզբները։ Այստեղի հայությունը նույնպես ենթարկվեցավ 1915 թվականի ցեղասպանության։ Անոր մեկ մասը զոհ գնաց թրքական յաթաղանին, իսկ փրկվածները դարակրվեցան զանազան կողմեր։ 1930-ական թվականներուն Չմշկաձակի բնակչության թիվը հազիվ կհասներ 5-6 հազարի, որոնց մեջ կային նաև չնչին թիվով հայեր։ Թեկդեմբերի 19-ին պիտի վերսկսին դասերը բոլոր այն գրթական հաստատություններուն մեջ, ուր ուսումնառության գործընթացը թատրեցված էր Ադրբեջանի կողմէ Հայաստանեն դեպի Արցախ գազամատակարարման խափանման պատճառով։ Արցախի գազամատակարարումը վերականգնված էր թեկդեմբերի 16-ին։ Թեկդեմբերի 13-ի երեկոյան Արցախի դեղեկատվական շտաբը հաղորդեց, որ Ադրբեջան թատրեցուցած է Արցախի գազամատակարարումը։ Ստեփանագերտն այն համարեց մարդասիրական եւ տնտեսական ահաբեկչություն, որ հետեւողականորեն գիրականացնե Ադրբեջան Արցախի խաղաղ բնակիչներուն թեմ։ Հիշեցնենք, որ մինչև այս պահը կշարունակե փակ մնալ Արցախը Գորիսի դարաձաշրջանին գաբող միակ ճանապարհը, որում պատճառով թատրեցված են մարդոց եւ մարդասիրական փերի փոխադրումը։ Ադրբեջանի կողմէ Արցախը Գորիսի դարաձաշրջանին գաբող միակ ճանապարհի անարդար եւ անփարոյական շրջափակումը պետք է թատրեցվի։ Twitter-յան իր էջին գրած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսական Ջիմ Լանգուին։ Արցախի մեջ 120000 անմեղ խաղաղ բնակիչ այժմ թագարթի մեջ է առանց գազի, բարենի եւ թեղորայքի հասանելիության։ Հայաստանի դեմ Բաքվի ճշնամանքը պետք է թատրեցվի, նշած է կոնգրեսականը։ Արևմտյան Հայաստանի Շրնակ նահանգի Բեստա, Ջուդի եւ Գաբար շրջաններուն մեջ շուրջ 2 տարի առաջ անվտանգության բադրվագով սկսած ծարահատումները կշարունակվին։ Զինվորներու հսկողությամբ եւ բահաբաններու աջակցությամբ հատվող ծարերը կդեղափոխեն այլ շրջաններ։ Շրնակի փաստաբաններու բալադը լուրջ պայքար ծավալած է եւ հիմայալ կշարունակե պայքարը ծարահատումներուն թեմ։ Փաստաբաններու բալադը 2022 թվականի հուլիսին պատրաստած զեկույցին մեջ նշած է, որ ծարահատման համար իրավական հիմք չկա եւ պիտի շարունակե պայքարը իրավական դաշտին մեջ։ Այս գործընթացին մեջ որոշ փաստաբաններ նույնիսկ ձեզի ենթարկված են, սակայն չեն ընդգրկած։ Զեկույցեն յետք իրավաբաններու բալադը օգոստոս եւ սեպտեմբեր ամիսներուն թիմած է մարդու իրավունքներու պաշտպանի գրասենյակ։ Շրնակի փաստաբաններու բալադի հայտարարություններուն համաձայն ծարահատումներու պատճառով ոչնչացված է դարաձաշրջանի կանաչ տարածքին 7%-ը։ Ծարահատումներու պատկերները դեղ կդածեն նաև Google Earth-ի վրա, որ կհաստատե բալադի հայտարարություններուն իսկությունը։ Արեւմտեան Հայաստանը գկրավե միջազգային հանրության ուշադրությունը։ Արեւմտեան Հայաստանի անդարները ոչնչացնելը միջազգային իրավունքով հանցագործություն է, քանի որ այդ անդարները փնիկ հայերու ցանկի աղբյուրն են։ Այս ոչ միայն հարցակում է Արեւմտեան Հայաստանի ինքնիշխանության, այլ նաեւ հայության գենսական դիրույթին վրա։ Թուրքիա իր քաղաքականությամբ կփորձե ոչնչացնել Արեւմտեան Հայաստանի բնապահպանական համագարքը, բանմը որ գրնա հանգեցնել լուրջ աղետի։ Amerika'yı Միացյալ Նահանգներու կոնգրեսական, կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբի համանախագահ Frank Pallone միացած է շարք մը կոնգրեսականներու, Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Joe Biden-ին ուղված նամակին, գոչ ուղելով միջոցներ ցերնարգել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար։ Միացած եմ իմ գործընկերներուս, նախագահ Բայդենին ուղված նամակին, գոչ ուղելով միջոցներ ցերնարգել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար, այն բանեն իդ, երբ Ադրբեջան շրջափակեց Փերցորի միջանցքը, վտանգի ենթարկելով հազարավոր մարդիկ, նշված է կոնգրեսականին Twitter-յան քրարման մեջ։ Հիշեցնենք, որ նախորդին Միացյալ Նահանգներու կոնգրեսական Ադամ Շիֆի գլխավորությամբ շուրջ 3 տասնյակ կոնգրեսականներ նամակ հղած են Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Բայդենին գոչ ուղելով վճռական քայլեր ցերնարգել ապահովելու Արցախի հայ բնակչության անվտանգությունը։ Հայկական սկզբնաղբյուրներուն մեջ սասունցիները կներկայացվին չափազանց ավանդաբաշտ։ Անոնց համար ընտանիքն ու ընտանեկան բարքերը շատ կարևոր են։ Նախանցախնդիր են արժանապատիվ և բահբանողական։ Քնքշափարոյ են փոլորի նկատմամբ, քանի թեր գենցաղային կամ տնտեսական հարցեր չեն առաջացած։ Սակայն երբ ինքնասիրությունը խոցվի կամ արժանապատվությունը վիրավորվի, երբ վտանգ տեսնեն, ամբողջությամբ կգերբարանափոխվին և այդ պահուն կգրնան նույնիսկ սպանել բարեկամը կամ թշնամին առանց երկմտելու։ Թարերը ի վեր իրենց լեռներուն նման անսասան են անոնց սովորությունները։ Ասկային հավաքական կյանքի գրողն են, միաժամանակ նաև խիստ անձնագենտրոն և փակ իրենց Քերտաստանի ներքին կյանքի վերաբերյալ։ Աշխատասեր են, լերնցի բարձունակ մարդիկ, որոնք կապված են իրենց հողին և ճուրին, լերներուն և ավանդություններուն։ Որքան ալ դժվարը լա կյանքը, գնախնդրեն մնալ իրենց բաբենական հողերուն գարչած։ Թշնամիներու հետ ընդհարումները խուսափելով ապաստանած են լերներու վրա և դուն գառուցած հսկա ժայռերու արանքներուն մեջ։ Մեծ մասամբ գաբրին խաշնարածությամբ, բանմը որ իրենց մեջ արմատավորած է, իրենք զիրենք և սեփական հոդը պաշտպանելու բնավորությունը, դեր կանգնելու սեփական ընտանիքին և Քերտաստանին, այսպիսով նաև ցեղագիծներուն։ Բազմաթիվ բեղումներ է հայտնաբերված նյութերը, ժայռերու, դաբանակարերու վրայի քանդական աղշերը, միջնադարյան մանրանկարները, ինչպես նաև պատմիչներու վկայությունները ցույց կտան, որ դակավին հին ժամանակներեն Արեւմտեան Հայաստանի մեջ օգտագործված են բազմաթիվ և բազմատեսակ նվագարաններ։ Գոյություն ունին նվագարաններու 3 հիմնական տեսակներ՝ փողային, լարային և հարվածային։ Հայկական փողային նվագարաններու շարքին մեջ առանձնահատուկ դեղ ունի Դուդուկը։ Անոր չերմ քեղեցիկ ցայներանքին շնորհիվ դուդուգահարներու երկացանգին մեջ մեծ տեղ կգրավեն հատկապես քնարական մեղեթիները։ Հայկական դուդուգի կամ ծիրանափողի պատմությունը կհասնի մինչև հայկական արքայից արքա Դիքրան մեծի ժամանակները, որ կառավարած է նախքան Քրիստոս 95-ին 55 թվականները։ Դուդուգը կպատրաստվի ծիրանի ծարի փայտեն։ Փողին երկարությունը 28, 33 կամ 40 սանտիմետր է։ Դուդուկն այսօր մեծ հետաքրքրություն առաջացուցած է աշխարհի մասնակետ երաժիշտներու և երգահաններու մոտ, Դուդուկի հայ վարպետներու գադարողական բարձր վարպետության շնորհիվ։ 2008 թվականին Դուդուկն ու իր երաժշտությունը վերնակիրով հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության դարն ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկին մեջ։ Այժմ միասին ունկնդրենք Կուսան Աշոտի «Սիրուն ջան» երգը։ İm yerki Musa Bu jest wokeszuć Sirunca Sade nas Puç Sirunca Այսկաններ մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում մնացեք բարյավ։